Այս տեսանյութում լինելու են մի շարք սրամիտ հանելուկներ եւ գլուխկոտրուկներ, որոնք կմարզեն ձեր ուղեղը։ Մինչ սկսելը կարող եք աջակցել ալիքին կատարելով 2 պարզ քայլ։ Դա կնպաստի ալիքի զարգացմանը եւ նոր տեսանյութերը ել ավելի հաճախակի դուրս կգան։ Դե ինչ, եթե արեցիք, կարող ենք սկսել։ Հատուկ ֆիլմասերների համար ARM ֆիլմ կայքը, որը համարվում է առցանց առաջատար կինոթատրոններից մեկը, առաջարկում է աշխարհի ամենավարկանիշային ֆիլմերը, սերիալները եւ դորամաները հայերենով։ Նաեւ իր միջոցներով հնարավորություն է տալիս շատ նախագծեր դիտել հայերեն կրկնօրինակման բանվճար։ Միացեք ARM ֆիլմ Telegram-յան էջին, որը ավտոմատ կերպով ձեզ կտեղեկացնի կայքում տեղադրվող ցանկացած նոր տեսանյութի մասին։ Ընկերների խումբը որոշել էր մտնել մի լքված տուն, որում ըստ լեգենդի բնակվում են ուրվականներ։ Երբ նրանք մոտեցան մուտքին, ընկերներից մեկը ասաց, որ ոչ մի դեպքում ներս չի մտնի եւ դրսում կսպասի։ Մտածեք եւ ասացեք, թե ինչը նրան այդքան անհանգստացրեց։ Երբ նրանք մոտեցան տանը, ընկերներից ամենաուշադիր եւ ինչպես երևում է ոչ ընկերասերը բազում հետքեր նկատեց, բայց դրանք բոլորը բացառապես ուղղորդում են տան ներսը։ Իսկ հետադարձ ուղղությամբ հետքեր չկան։ Նշանակում է այդտեղից ոչ ոք դուրս չի գալիս։ Իսկ հիմա դետեկտիվային հանելուկ։ Պահեստներից մեկում գողություն է կատարվել։ Հանցանքի վայր հասած ոստիկանները հարցաքննեցին պահակին։ Նա հայտարարեց, որ ինքը սառույցով ջուր էր խմելիս եղել եւ ֆուտբոլ դիտել։ Ու այդ պահին շինություն են մտել 2 տղամարդ եւ ուժեղ հարվածել իրեն, որից հետո վերջինս կորցրել է գիտակցությունը, երբ ինքն արթնացել է, գողությունն արդեն կատարված է եղել։ Նա ոչ մի բանի ձեռք չի տվել եւ միանգամից ոստիկանություն է կանչել։ Երբ է դա կատարվել, հարցրեց նրան դետեկտիվը։ Մոտավոր 1 ժամ առաջ հայտնեց պահակը։ Դրանից հետո դետեկտիվը արագ հասկացավ, որ նա ստում է։ Ինչպես նա դա պարզեց։ Պահակը հայտնել էր, որ գողությունը կատարվել է շուրջ 1 ժամ առաջ, երբ ինքը սառույցով ջուր էր խմում, բայց իր բաժակի ջուրը մինչև հիմա չի հալչել։ Դրա հետ մեկտեղ նաև ասել էր, որ մինչ ոստիկանների գալը ոչնչի ձեռք չի տվել, հետևաբար նա ստում է։ Իսկ հիմա առաջադրանք ուշադրության համար, նայեք պատկերին եւ պատասխանեք, թե ինչը այստեղ այնպես չէ։ Դուք գտնվում եք բարձրահարկ շենքի վերջին հարկում։ Ճարտարագետների կոպիտ սխալի պատճառով շինությունը անսպասելիորեն սկսել է փլուզվել։ Ձեզ ունեք ընդամենը 10 րոպե, որպեսզի դուրս պրծնեք։ Եվ ներքև իջնելու միակ հնարավորությունը 4 վերելակներն են համարվում։ Դրանցից մեկում ձեզ սպասվում է թունավոր սարդ։ Հաջորդ վերելակում բացակայում է հենց խցիկը, եւ դուք ուղղակի ցած կընկնեք առաջին հարկ։ Երրորդ վերելակը լցված է թունավոր հեղուկով։
4-րդ վերելակում ձեզ սպասում է քաղցած վագրը, եւ այսպես, վերելակներից որը կընտրեիք, որպեսզի փրկվեք։ Ձեզ խորհուրդ է տրվում ընտրել առաջին վերելակը։ Այո, իհարկե կան բազում թունավոր սարդեր, որոնց խայթոցը մահացու է, բայց դրանց մեծամասնությունը շատ փոքր են եւ չեն կարողանում ցատկել, այնպես որ եթե դուք գիտեք, որ վերելակում սարդ կա, կարող եք ուղղակի տրորել ոտքով եւ արդյունքում փրկվել։ Մնացած հանելուկները եւ գլուխկոտրուկները կտեսնեք տեսանյութի հաջորդ հատվածում, որին կանցնենք հիմա։ Եթե պատրաստ եք, շարունակենք։ Քրեական հանելուկ։ Հայտնի գործարարը սպանվել էր հունվարի 1-ին իր սեփական տանը։ Ոստիկանությունն առանձնացրել է 3 կասկածյալների՝ Տիգրանին, Լևոնին եւ Արամին։ Նրանք բոլորը ցուցմունք են տվել, թե ինչով են զբաղված եղել սպանության ժամանակ։ Տիգրանը պատմել է, որ ինքը այդ ժամանակ երկրում չի եղել։ Լևոնը հայտնել է, որ հիվանդ էր եւ բժշկի ցուցումով տանը պառկած է եղել մահճակալին։ Արամը պատմեց, որ գնացել էր հարկային գրասենյակ, որպեսզի լուծի փաստաթղթերի հետ կապված խնդիրը։ Նրանցից ով է ստում եւ համարվում մարդասպանը։ Հանելուկի լուծման համար ձեզ պետք էր ընդամենը ուշադիր լինել։ Պայմաններում ասացի, որ սպանությունը կատարվել է հունվարի 1-ին, իսկ այդ օրը բոլոր պետական հաստատությունները փակված են լինում, այդ թվում նաև հարկային գրասենյակները, այնպես որ Արամը ստում է եւ հենց նա է համարվում մարդասպանը։ Տղամարդը անտառով անցնելու եւ սունկ հավաքելու ժամանակ հանդիպեց մի լքված վայրի։ Հենց նա այդտեղ մտավ, դռները շրխկացին եւ վախենալու ձայն հնչեց։ Այն հայտնեց, որ տղամարդը կարող է ազատության դուրս գալ 3 դռներից մեկով։ Առաջին դռան հետևում նրան սպասում է դահիճ, որի մոտից դեռ ոչ մի մարդ կենդանի դուրս չի եկել։ Հաջորդ դռան հետևում թաքնվում է մեծ եւ շատ քաղցած առյուծ։ Նա ակնթարթորեն կհարձակվի ցանկացածի վրա։ Երրորդ դռան հետևում ողջատակը ծածկված է ջրով եւ ամենուրեք փռված են էլեկտրալարեր։ Ջուրը անշուշտ հոսանք է անցկացնում եւ ցանկացած հպման դեպքում մարդուն մահացու կհարվածի 1000 վոլտ հոսանքը, որ դուռը ընտրի տղամարդը, որպեսզի փրկվի։ Եվ այսպես, եթե դուք բավականաչափ ուշադիր եւ սրամիտ էիք, ապա տղամարդու ոտքերին նկատել եք ռեզինե երկարաճիտ կոշիկներ։ Սովորականում հենց այս կոշիկներով էլ գնում են սունկ հավաքելու։ Դրանք կարող են փրկել տղամարդու կյանքը, եթե նա ընտրի երրորդ դուռը։ Ռեզինը էլեկտրահոսանք չի անցկացնում, այնպես որ ջրում փռված էլեկտրալարերը վտանգավոր չեն։ Այս դռնով տղամարդը կարող է ողջ եւ առողջ դուրս գալ։ Ամերիկայի եւ Մեքսիկայի սահմանը մի տղամարդ ամեն օր հատում էր հեծանվով, որի հետ 2 պայուսակ կար։ Սահմանապահները մշտապես ստուգում էին պայուսակների պարունակությունը եւ ամեն անգամ այդտեղից ավազ էին գտնում։ Նրանք վստահ էին, որ տղամարդը մաքսանենգությամբ է զբաղվում, բայց ապացույցներ չունենալով չէին կարող մեղադրել նրան խախտման համար։ Օգնեք սահմանապահներին։ Ամեն դեպքում ինչի մաքսանենգությամբ էր զբաղվում տղամարդը։ Ինչպես հայտնի է, լավագույն լուծումներից է արժեքավոր իրերը ամենատեսանելի վայրում թաքցնելը։ Այնտեղ դրանց ոչ ոք չի փնտրի։ Տղամարդը իրականում զբաղվում էր հեծանիվների մաքսանենգությամբ։
Այս տեսանյութի համար պատրաստել էինք այսքանը։ Եթե ցանկանում եք էլի տեսնել, ապա կարող եք հավանել տեսանյութը եւ միանալ ալիքին։ Նաեւ գրեք մեկնաբանություններում, թե քանի հանելուկ կարողացաք լուծել։ Նաեւ մի մոռացեք այցելել Arm Film կայք։ Դե ինչ, շնորհակալություն դիտման համար եւ հաջողություն։